Բարև ձեզ։ Վերջին շաբաթներին Հայաստանում նկատվում է սուր շնչառական հիվանդությունների ակտիվություն։ Հատկապես կրթական հաստատություններում վարակվածների թիվը ակնհայտորեն մեծ է, եւ այս սեզոնին նման ակտիվացումը կարծես թե բնորոշ չէ։ Ինչ վիրուսներ են շրջանառվում եւ ինչպես պաշտպանվել կզրուցենք հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի վիճակագրության եւ վերլուծության բաժնի պետ Աիդա Հովհաննիսյանի հետ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհակալ եմ հրավերի Եվ համար։ այսպես ինչ է կատարվում կրթական հաստատություններում, ինչ վիճակություն կա։ Տվյալներ ունեք։ Ընդհանուր վիճակագրությունը ես կարող եմ ներկայացնել 43-րդ շաբաթվա ընթացքում սուր շնչառական վարակներով պայմանավորված Հայաստանի Հանրապետությունում նկատվում է ցածր ակտիվություն։ Սուր շնչառական վարակներով պայմանավորված առաջնային պահպանման կազմակերպություններ դիմել են 5696 պացիենտ, որոնց 76.4%-ը կազմում են 0-ից 18 տարեկան երեխաները։ Թոքաբորբով պայմանավորված դիմել են 379 պացիենտ, որոնցից 72.6%-ը 0-ից 18 տարեկան երեխաներն են։ Ուզում եմ նշել, որ այս ցուցանիշները, եթե համեմատենք նախորդ շաբաթվա հետ, ինչպես նաև նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի հետ, մնացել է գրեթե միևնույն մակարդակի վրա։ Իսկ ինչպես թողարկման սկզբում նշեցինք, այս սեզոնի համար բնորոշ է այս աճը, թե անսովոր ինչ-որ բան է, հաշվի առնելով մեր բնակլիմայական պայմանները։ Այո, իրականում ինչպես այս ցուցանիշները ես ներկայացրեցի, դրանք համահունչ են այս սեզոնին։ Մեզ մոտ սուր շնչառական վարակների սեզոնը սկսվում է 20-րդ շաբաթից, 40-րդ շաբաթից, կներեք։ Այսինքն դա Այո, հոկտեմբեր ամսից եւ շարունակվում է մինչեւ 20-րդ շաբաթը մայիս ամիսը, այսինքն այս ընթացքը այն ընթացքն է, որ ժամանակ մենք ավելի ուժեղացնում ենք մեր համաճարակաբանական դիտարկումը եւ դիտվում է որոշակի սուր շնչառական վարակներով պայմանավորված դեպքերի աճ։ Այսինքն ակտիվությունը ձմռան սեզոնին չի։ Ոչ, ամենևին չի պայմանավորված ձմռան սեզոնով, այսինքն երբ որ եղանակները սկսում են ավելի ցրտել, այդ սեզոնով պայմանավորված սկսվում է դրա համար 40-րդ շաբաթվանից, երբ մենք ուժեղացնում ենք մեր համաճարակաբանական դիտարկումը։ Սուր շնչառական վարակները ինչու ենք ասում, որ պայմանավորված է սեզոնայնությամբ, որովհետև ցուրտ եղանակին հարուցիչի համար նպաստավոր ավելի պայմաններ է ստեղծվում արտաքին միջավայրում գոյատևելու համար։ Այսինքն ավելի կենսունակ են։ Այո, ավելի կենսունակ են լինում արտաքին միջավայրում, որը որ գործոններից մեկն է հանդիսանում ավելի շատ սուր շնչառական վարակների շրջանառության համար։ Բացի դրանից նաև նպաստում է չոր օդը, երբ որ սառը եւ չոր օդ է լինում, դա կարող է շնչառական համակարգի վրա ազդել, որը պաշտպանական ֆունկցիան դրա հաշվի նվազում է, որը եւ ավելի հեշտացնում հարուցիչի անցումը դեպի շնչառական ուղիներ։ Բացի դրանից նաև փակ միջավայրը, երբ որ արդեն եղանակները ցրտում է, օդափոխություն չի իրականացվում, հավաքվում են ավելի փակ միջավայրում եւ ստեղծում նպաստավոր պայմաններ նույնպես փոխանցման համար հարուցիչի։ Ինչպես տարբերել մրսածությունը, սովորական մրսածությունը գրիպից, կորոնավիրուսից, որովհետեւ ախտանիշները, սիմպտոմները գրեթե նույնն են։ Այո, ախտանշանների նույնն են բոլոր սուր շնչառական վարակների դեպքում, տարբերակելու համար անհրաժեշտ է դիմել բուժ հաստատություն, տեղամասային բժշկի օգնությամբ, այսինքն չէ, տնային պայմաններում իրականում չեն կարող հասկանալ, դրա համար պարտադիր մենք հորդորում ենք, որ միշտ տեղամասային բժշկի հետ կապ հաստատեն, պահեն, որովհետև նույնիսկ մենք չենք կարող տարբերակել սուր շնչառական վարակների որ տեսակն է տվյալ պացիենտի մոտ, որովհետև բոլոր շնչառական վարակների դեպքում կլինիկական ախտանշանները նույնն են։ Հիմա ինչ վիրուսներ են տարածված։ 43-րդ շաբաթվա տվյալներով կարող եմ ասել, որ դեռևս գրիպի վիրուս չի շրջանառվում, շրջանառվում է ադենովիրուսի, ռինովիրուսի, բոկավիրուսի, SARS-CoV-2-ի հարուցիչներ։ Ինչն է նպաստում իմունային համակարգի թուլացմանը եւ ինչպես վերականգնել։ Իմունային համակարգի նվազումը մեծ նշանակություն ունի վարակի փոխանցման հարցում, դրա համար մենք առաջինը միշտ մեր կանխարգելիչ միջոցառումների մեջ նշում ենք, որ առաջինը եղանակին համահունչ հագնվեն, ինչպես նաև սնունդը ճիշտ լինի, առողջ սնունդ օգտագործեն մեծ քանակությամբ հեղուկներ խուսափելու համար վարակներից։ Դպրոցներում կրթական հաստատություններում ինչ խորհուրդ կտաք, որ պրակտիկ խորհուրդներ, որ կարող են կիրառել,
թե երեխաները, թե ուսանողները եւ նաեւ ծնողները վերջապես։ Դպրոցական շրջանում մենք միշտ խորհուրդ ենք տալիս, որ առաջինը եթե ունեք ախտանշաններ, մի այցելեք դպրոց, մնացեք տանը, դա շատ կարևոր է շրջապատին չվարակելու նպատակով, իսկ եթե նկատում եք սուրշնչառական վարակներին բնորոշ ախտանշաններ ունեցող անձ ձեր շրջապատում, փորձեք հնարավորինս շփումը խուսափել շփումից, բացի դրանից ախտահանել ձեռքերը, այո, հետևել հազալու, փրշտալու վարվելակարգին, ձեռքերի հիգիենային, ինչպես դուք նշեցիք, նաև օդափոխել տարածքը։ Այսինքն ոչ մի նոր բան չկա, բոլորը գիտեն հիգիենայի նորմալ կանոններն են, պարզապես պետք է դրանց հետևել, անկախ սեզոնային վիրուսների տարածվածությունից, մշտապես։ Այո, դա մշտապես պետք է հետևել։ Արդեն սկսվել են կանխարգելիչ միջոցառումները, դուք միջոցառումներ իրականացնում եք դպրոցներում, բուհերում, աշխատավայրերում միգուցե։ Իրականում մենք համաճարակաբանական դիտարկումը իրականացնում ենք շուրջ տարին եւ անհրաժեշտության դեպքում մենք ձեռնարկում ենք համապատասխան հակահամաճարակային միջոցառումները, բայց սակայն սեզոնի ընթացքում ցանկանում եմ նշել, որ նոյեմբեր ամսից մենք սկսում ենք ուժեղացնել մեր համաճարակաբանական հսկողությունը, դպրոցներում եւ նախադպրոցական հաստատություններում ներդրում ենք համաճարակային ֆիլտրը, ինչպես նաեւ ջերմաստիճանային մոնիտորինգը, որի արդյունքում մենք անպարբերաբար տվյալներ ենք ստանում օրական կտրվածքով դպրոցների, դասասենյակների ջերմաստիճանների վերաբերյալ, խախտումների վերաբերյալ ջերմաստիճանային պայմանների, ինչպես նաև համաճարակային ֆիլտրի արդյունքում տվյալներ ենք ստանում այն աշակերտների վերաբերյալ, ովքեր որ սուրշնչառական վարակի ախտանշանների առկայության պարագայում են բացակայել դպրոցից, ինչպես նաև համաճարակային ֆիլտրը հնարավորություն է տալի տեղում մինչև դպրոցի մուտք գործելը դիտարկել երեխային, նման արդյունքում հայտնաբերել արդյոք, եթե կան ախտանշաններ սուրշնչառական վարակներին բնորոշ, ապա այդ երեխային չի թույլատրվում մասնակցել դասապրոցեսին, խուսափելու համար վարակի տարածումից։ Հաճախ ենք լսում, երբ մասնագետները հորդորում են սեզոնին կամ միգուցե վարակների սեզոնին ընդառաջ կոչ են անում գնալ պատվաստվել գրիպի դեմ, մրսածության եւ այլ հիվանդությունների դեմ։ Ակտուալ է այսօր։ Այո, գրիպի դեմ պատվաստումը դա շատ կարևոր տեղ է զբաղեցնում հակամաճարակային միջոցառումների մեջ։ Մենք միշտ հորդորում ենք գրիպի համար պատվաստել եւ ունենք խոցելի խմբեր, որոնց որ առավել նշանակություն ենք տալի, միշտ ասում ենք, որ շատ կարևոր է պատվաստելը։ Դրանք են 6 ամսականից մինչև 5 տարեկան երեխաները, 65 տարեկանից բարձր անձինք, քրոնիկական հիվանդություն ունեցողները, հղիները, բուժ աշխատողները, փակ տարածքում աշխատողները, ինչպես նաեւ սպասարկման ոլորտում աշխատողները, որ իրենց ավելի առավելություն ենք տալիս պատվաստման, չնայած որ բոլորին հորդորում ենք, որ շատ կարևոր նշանակություն ունի գրիպի դեմ պատվաստումը մեր կանխարգելիչ միջոցառումների մեջ։ Իսկ կորոնավիրուսի մասով ինչ կարող եք ասել, դեռ գոյություն ունի, թե Այո, կորոնավիրուսային հիվանդությունը գոյություն ունի, շրջանառվում է, կարող եմ տվյալներ ասել նաև կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված վերջին շաբաթվա ընթացքում 23 դեպք ենք ունեցել, սակայն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ եթե համեմատենք 1.7 անգամ նվազում ունեն կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված, բայց ինչպես նշեցի, այս պահին էլ շրջանառվում են շատ հարուցիչներ, այդ թվում նաև կորոնավիրուսային հիվանդությունը։ Իսկ վարակվածները պատվաստված մարդիկ են, թե չէ, կոնկրետ այս դեպքերը, որ ես նշեցի, պատվաստումային կարգավիճակ չունեն կորոնավիրուսային հիվանդության դեմ։ Ովքեր մի քանի տարի առաջ պատվաստվել են, կարիք կա։ Այո, ինչպես մյուս շնչառական վարակների դեպքում, նույն գրիպի դեպքում, կորոնավիրուսային հիվանդության դեպքում էլ պետք է յուրաքանչյուր սեզոնի ժամանակ նորից պատվաստվել։ Այսինքն տարին մեկ անգամ պետք է պատվաստվել։ Այո, պետք է պատվաստվել։ Որովհետև դուք ինքներդ էլ գիտեք, որ անընդհատ տարբեր տեսակներ են սկսում շրջանառվել, մուտացիայի են ենթարկվում ու դրա համար յուրաքանչյուր սեզոնի ընթացքում արդեն տվյալ սեզոնին համահունչ պատվաստանյութ է լինում, որը որ պատվաստում են արդյունավետության համար։ Մի փոքր խոսենք նաև էկոլոգիայի մասին, շատ ենք վերջին շրջանում հատկապես, շատ են խոսում Երևանի օդի աղտոտվածության մասին,
ինչպես է դա նպաստում վիրուսների տարածմանը, թե ընդհանրապես կապ չունի վիրուսների հետ։ Չէ, վիրուսների տարածման տեսակետից այդքան էլ օդի աղտոտվածությունը, իմունային համակարգի թուլացման հետ կապված կարող է որոշակի ազդեցություն ունենալ, բայց դա ավելի երկարատև ազդեցության արդյունքում կարող է լինել, իսկ անմիջական ազդեցություն վիրուսների տարածման տեսակետից այդքան էլ չունի, որովհետև սեզոնին, ինչպես նշեցի, համահունչ այդ վիրուսները շրջանառվում են եւ բնորոշ է սեզոնի ժամանակ վիրուսների ակտիվացումը։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Մենք զրուցում էինք հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի վիճակագրության եւ վերլուծության բաժնի պետ Աիդա Հովհաննիսյանի հետ։ Ցտեսություն։